Փաշինյանը այսօր օրը սկսել է Հայկոյի «Ետ նայիր ու տես, որ քեզ սիրում եմ, ետ նայիր ու տես, որ առանց քեզ տանջվում եմ» այդ երգով։ Հիմա որ դուք ետ եք նայում, այդ սերն ու տանջանքը տեսնում եք, թե չէ։ Ում նկատմամբ։ Նայած ում նկատմամբ, հա։ Ինքը ասում է՝ սիրում եմ բոլորիդ։ Ինքը ինձ թվում է, եւ իր քայլերով ու գործունեությամբ ոչ միայն չի սիրում, այլ ատում է մեր ժողովրդին։ Հակառակ պարագայում այն ինչ որ արել է, անում է եւ պատրաստում է անել, դա այդպես չէր լինում։ Հետևաբար դրանք հերթական իր կեղծ, fake զրույցներն են, ինքը իրականում ատում է մեր ժողովրդին։ Իսկ ի՞նչ է պատրաստվում անել, որ ասացիք, ինչը պատրաստվում է անել։ Էլի է բան պատրաստվում անել։ Զիջումներ, շարունակում է իր հանձման գործընթացը, պատրաստում է կազմաքանդել Հայաստանի երրորդ հանրապետությունը, կառուցել, իբր կառուցել չորրորդ հանրապետություն, որ ըստ էության ես պարբերաբար այս մասին խոսել եմ, հոդվածներ եմ գրել, հիմնավորել եմ, բացատրել եմ ու ոչ միայն ես, բազմաթիվ հասարակական, քաղաքական գործիչներ, վերլուծաբաններ, պատմաբաններ, որ սա ըստ էության Հայաստանի դենացիոնալիզացիայի ծրագրի ավարտական փուլն է, որը Թուրքիա եւ Ադրբեջանի պահանջն է։